Եթերում էպիկենտրոն լրատվական ծրագրի հիմնական թողարկումն է, ձեզ հետ է Արա Աբրահամյանը, բարի երեկո, որվա իրադարձությունները նախ համարով։ 82 կողմ 37 դեմ խորհրդարան ընդունեց կառավարության ծրագիրը։ Նիկոլ Փաշինյանը սկսում է նոր քայլարշավը, այս անգամ դեպի տնտեսական հեղափոխություն։ Վախվորած և զգուշավոր ծրագիր, ինչու ընդդիմությունը չսեղմեց ծկողմի կոճակը կառավարության ծրագրի քվեարկության ժամանակ։ Վլադիմիր Պուտինի հրավերով Գագիկ Ծառուկյանը Սոչիում է, ԲՀԿ առաջնորդը հանդես է եկել ԵԱՏՄ անդամպետությունների համար ազատ տնտեսական գոտի ստեղծելու առաջարկով։ Մանվել Գրիգորյանի և Նազիկ Ամիրյանի վերաբերյալ քրեական գործի նախաքննությունն ավարտվել է, գեներալի մեղադրանքը լրացվել է, նրա որդու նկատմամբ հայտարարվել հետախուզում։ Կատվածահար տրանսպորտ մայրաքաղաքում Երևանի ավտոբուս ընկերության վարորդները հրաժարվել են դուրս գալ երթուղի։ Աշտարակ կատընկերության գործողություններից տուժածները կրկին բողոքի ակցիային անցկացրել, նրանց մտահոգություններին արձագանքել է ազգային ժողովի փոխնախագահ Վահե Էնֆիադյանը։ Արդեն 12 օր առանց ոչ մի կտոր հացի։ Հովհաննես Գալստյանը կշարունակի հացադուլը այնքան ժամանակ, քանի դեռ իշխանությունները չեն վերստանձնել ֆիլմի հանդեպ պարտավորությունները։ Աբեկչական ակտ Իրանում, ավտոբուսի պայթյունը 40-ից ավելի մարդու կյանք է խլել։ Հայաստանի վարչապետի ցավակցական ուղերձը Իրանի նախագահին։ Սոչիում մեկնարկել է Սիրիայի ճգնաժամի արդեն 4-րդ գագաթնաժողովը։ Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի նախագահները քննարկում են սիրիական կարգավորման առանցքային հարցերը։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից և այսպես երկարատև քննարկումներից հետո 82 կողմ 37 դեմ ձայներով ազգային ժողովն այսօր ընդունել է կառավարության ծրագիրը։ Դեմ են քվեարկել Բարգավաճ Հայաստան խմբակցությունը և Լուսավոր Հայաստանը։ ԲՀԿ-ի անունից ունեցած ելույթում Նաիրա Զորաբյանն ասել է, որ կառավարության ծրագիրը այս տեսքով չի լուծելու սոցիալ-տնտեսական շատ խնդիրներ, և եթե իրենց առաջարկները մնան անարձագանք, ապա Բարգավաճ Հայաստանը դեմ է քվեարկելու այնուամենայնիվ մնալով իշխանության համախոհը։ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն էլ ասել է, որ տպավորություն կա, թե կառավարությունը կենտրոնանալով նախկին իշխանության գործողությունների վրա կոծկում է այսօրվա պրոբլեմները։ Քննարկման ավարտին եզրափակիչ ելույթով է հանդես եկել վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը արձագանքել է ընդդիմության քննադատությանը և հայտարարել, որ այսօր սկսում է երկրորդ քայլարշավը, այս անգամ դեպի տնտեսական հեղափոխություն։ Երորյա մանրակրկիտ քննարկումից հետո խորհրդարանը 82 կողմ 37 դեմ ձայներով ընդունեց կառավարության հնգամյա ծրագիրը։ Կողմ 82 դեմ 37 զերնպահ 0 քարտուղարությունը կավելացնի մնացած ձայներ արձանագրության մեջ դա կարտացոլվի, որոշումն ընդունվել է, շնորհակալություն։ Քվեարկությունից առաջ առավոտյան ժամը 10-ից արդեն ազգային ժողովը քննարկում էր կառավարության ծրագիրը։ Բարգավաճ Հայաստանն առաջարկում է ծրագիրը լրացնել 9-րդ գլխով։ Այնտեղ պետք է ամրագրվեն ծրագրի կատարման երաշխիքները, սպասվող ռիսկերը, ծրագրի իրականացման կոնկրետ գործիքակազմը, մեխանիզմները մինչև 2023 թվականը։ Ծրագրում արձանագրվում է պետության կողմից ֆինանսավորվող ըստ պարտականությունների և ըստ աղբյուրների պետական և պետության մասնավոր հատված համագործակցության շրջանակներում դրամական միջոցների ծավալները։ Երկրորդը, 2019 թվականից մինչև 2023 թվականները Հայաստանի Հանրապետության տնտեսության մեջ ներգրավող ներդրումների ընդհանուր ծավալը ըստ տարիների, այդ թվում օտարերկրյա ուղակի ներդրումների ծավալը։ Երրորդը, հարկեր ՀՆԱ աճը ըստ տարիների։ Չորրորդը, արտահանում ՀՆԱ հարաբերակցություն աճը ըստ տարիների։ 5-րդ. Նոր ստեղծվող աշխատատեղերի քանակը ըստ տարիների և ըստ ոլորտների։ Բացի այդ, ԲՀԿ-ն առաջարկում է ամրագրել հարկեր ՀՆԱ պետական պարտք ՀՆԱ հարաբերակցությունները ըստ տարիների նշել նվազագույն աշխատավարձի միջին կենսաթոշակի աճը, աղքատության գործազրկության նվազման չափորոշիչները։ Նաև առաջարկում են հստակեցնել կրթության զարգացման պետական ծրագիր ունենալու վերաբերյալ դիրքորոշումը։ Ներկայացնել գործողությունների հաջորդականությունը Հայաստան Սպյուռք հայապահպանության գործունեության ընդլայնման և զարգացման հարցում։ Սա է Բարգավաճ Հայաստան խմբակցության տեսլականը և առաջարկությունը կառավարությանը, որպեսի ներառեն այս ծրագրում։ Եվ ձեր վերաբերմունքից կախված կլինի, թե Բարգավաճ Հայաստան խմբակցության ներկայացուցիչներով ինչպիսի մենք քաղաքական դիրքորոշում կունենանք։ Հովհաննես Իգիթյանը հակառակնդիմախոսների կարծիքի հայտնեց կառավարության ծրագրում թվերը նույնիսկ շատ են։ Վարչապետին դիմեց հորդորելով կրճատել դրանք։ Նա մեջբերեց Սինգապուրի կառավարության ծրագիրը, որտեղ կա ընդամենը 1 թիվ և որը համարվում է օրինակելի, հետո ընդգծեց իրեն ամենից շատ դուր է եկել ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանի ելույթը։ Ամենալավ ելույթը
Варгавач Хаястани, Сванов Ереви Авартем, Падгамовори Комит, Дерхамбакчан, Рекавари Комит, Семлесель, Харсазруйце Тескова, Интех. Вор Асуме, вор Менг Петке, Айтпес Аненг, вор Нердерога, Теснелев Хаястани, Айс Заргацума, Цанкана Айстех Гал. Ինչպես արդյոք ծրագիրը տալիս է բոլոր այդ հարցերի պատասխանը, իհարկե ոչ։ Կառավարության ծրագրում գրված է նախատեսված է ջրամբարներ կառուցել։ Ընդդիմադիրները ցանկանում են հասկանալ, քանի ջրամբար որտեղ է կառուցվելու։ Այս հարցերի պատասխանը կառավարության ծրագրում այո չկա, բայց այդ ջրամբարները կառուցվելու են։ Մենք ուզում ենք հասկանանք պարզապես, ինչպես է իրականանալու բարի նպատակների եւ այս ճանապարհային քարտեզի, չնայած ճանապարհային քարտեզ շատ դժվար է անվանել փաստաթուղթը, այն բոլոր շատ լավ դրույթները, որոնք ներկայացված են, ցավոք պատասխան չկա։ Սերգեյ Բագրատյանը պատգամավորներին հորդորեց քննարկումն անցկացնել գործընկերային մթնոլորտում։ Չնշել այն բոլոր մեզ համար տեսանելի այլ ուղղությունները մենք ուղղակի իրավունք չունենք, պարոն վարչապետ, եւ դա այդ իմաստով կխնդրեմ, որ մենք միմյանց ավելի շատ փորձենք փոխանցման, համակցման, համադրման մեթոդով գնալ, քան արճակատման կամ կոշտ քննադատության, որովհետև լուծումները այդտեղ չեն։ Մտքերի փոխանակությանը հաջորդեցին խմբակցությունների անունից ելույթները։ Բարգավաճ Հայաստանից ելույթ ունեցավ Նաիրա Զոհրաբյանը։ Պատգամավորը նշեց, որ կառավարության ծրագրին կողմ կքվիարկեն միայն այն դեպքում, երբ հաշվի կառնվի խմբակցության առաջարկների փաթեթը։ Այնինչ ներկայացրել եք, վախվորած է, ինչպես ձեր թիմակիցը նշեց, զգուշավոր, այնքան զգուշավոր, որ եթե անգամ օրական 5000 անգամ մանտրայի նման կրկնենք, որ ունեք բարձր լեգիտիմություն, հավատացնում եմ ձեզ, դա չի լուծելու տնտեսական, սոցիալական խնդիրների այն բեռը, որի լուծման համար ժողովուրդը ձեզ տվեց վստահության աննախադեպ քվե։ Սակայն անգամ դուք վստահության նման ռեսուրսով չեք կարողանալ ուտևական ժամանակ ձեր ուսերին տանել չլուծված հարցերի այս բեռի, որի լուծմանը Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացին սպասում է արդեն մի քանի ամիս, ու այդ համբերությունը, վստահեցնում եմ ձեզ, հավերժ չի լինելու, որովհետև կա քաղաքական հստակ օրինակ աչափություն, ամենամեծ վստահությունն անգամ մաշվելու վատ հատկություն ունի, անկախ այս պահին այդ վստահության գերդոզայից։ Նաիրա Զոհրաբյանը նշեց նաև, որ Գագիկ Ծառուկյանն ասել է, եթե տնտեսագետներն ապացուցեն, որ ծրագիրը լուծելու է տնտեսական հեղափոխության գերխնդիրը, իրենք պատրաստ կլինեն դա ընդունել։ Գագիկ Ծառուկյանը նախորդին հայտարարեց, որ եթե որևէ լուրջ տնտեսագետ կապացուցի, որ կառավարության ծրագիրը լուծելու է տնտեսական հեղափոխության գերխնդիրը, մենք պատրաստ կլինենք դա ընդունել, ցավոք գնահատականները նաև տնտեսագետների բոլորովին այլ են։ Ես վախենում եմ, այո, վախենում եմ, որ հանրությունը կամաց-կամաց սկսի կորցնել հավատն իր ապագայի հանդեպ, որին ինքը հավատացել է ապրիլ-մայիս ամիսներին ու նաև դեկտեմբերյան ընտրությունների ժամանակ։ Մենք ձեր համախոհներն ենք։ Բարգավաճ Հայաստանի նպատակը տնտեսական հեղափոխությանը նպաստելն է, ու դրա համար մենք կոնկրետ առաջարկներ ենք ներկայացրել։ Լուսավոր Հայաստանից Էդմոն Մարուկյանն ասաց, կառավարությունը ներկայացրել է ծրագիր, բայց չի ներկայացրել օրենք և կառուցվածքի հետ կապված վեճկա։ Փաշինյանը խոստացել էր ԱԱԾ-ն և ոստիկանությունը բերել կառավարություն նախարարությունների տեսքով, բայց ամիսներ են անցել և խոստումը չի կատարվել։ Տպավորություն կա, թե մարդկանց կենտրոնացնելով նախկին իշխանության գործողությունների վրա, ներկա իշխանությունը կոծկում է այսօրվա պրոբլեմները, ասաց Մարուկյանը։ Խնդիրը այս, նայում եմ 12-13 նշանակված մարդկանց կենսագրականները, տեսնում եմ, որ հեղափոխության մասնակիցները թվային առումով զիջում են Սերս Սարգսյանի օրոք երկրորդ պլանում աշխատած մարդկանցից, Եվ սա լուրջ պրոբլեմ է, եւ սրա վրա մենք չենք կարող չկենտրոնանալ։ Հետեաբար 5%-անոց աճը իրանք են ստիպել, որ վարչապետը գրի 5%-անոց աճ, որտեղ իրանք չեն հավատում ավելի աճին։ Հետեաբար պարոն Միրզոյանի ելույթը, մյուսների ելույթը, ելույթներ այն, որ հավատալու, որ իրացիոնալ բաներ կարող է լինեն, բան լրիվ հակադրության մեջ է այս մարդկանց հետ։ Լրիվ, կապ չունեն իրանք, չի լինելու, այդպես չի լինում ուղղակի։ Եվ մյուսը, որ ասում եք, բայց դուք ո՞նց կարող դեմ լինեք, դա ի՞նչ բան է, ո՞նց կարելի դեմ լինել, ժողովուրդ, լուրջ եք ասում, կարող դուք սպասում էիք, որ դուք գաք խորհրդարան և ընդդիմությունը գովար ձեզ, քծներ ձեզ և չասեր այն ինչ-որ մտածումը անկեղծ։ Եթե գային խմակցություն ես, ինչ-որ կար խմակցությունում կասեի,
Չի եղել այդ քննարկումը, կա հրապարակային քննարկում, պետք է ասել հրապարակային։ Դե մենք չունենք այնքան շռայլություն, որ այս շանսը բաց թողնենք։ Իմ քայլը խմբակցությունից ելույթ ունեցավ խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, ասաց, որ կառավարության ծրագիրը լինելու է Թավշյա երկրորդ հեղափոխությունը։ Եզրափակիչ ելույթ ունեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ասում են, որ այս կառավարությունը ոնց որ թե ուզում է հին իշխանության վրա գցի ամբողջ բեռը։ Ու հիմա էլ գալիս են ասում են, որ եւ ըստ էության հնարավորա բացահայտում են իրենց հիմնական առաքելությունը, ասենց սոուսով։ Դե հա մի ժամանակ Սերժ Սարգսյանին էին մեղադրում, հիմա Նիկոլ Փաշինյանին էին մեղադրում, այնը հետո Լևոն Տեր-Պետրոսյանին, հետո Ռոբերտ Քոչարին, հիմա Նիկոլ Փաշինյան։ Հա դենի ոչ Նիկոլ Փաշինյանն է մեղավոր, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Ռոբերտ Քոչարին, հասկացաք, չէ՞։ Հիմնական նախադասությունը ինչի՞ց։ Սերժ Սարգսյանը մեղավոր չի, Ռոբերտ Քոչարյանն էլ չի մեղավոր։ Ոնց որ մեղավոր չի այսօրվա կառավարությունը, հեսա բացահայտվեց հիմնական առաքելությունը, թե ես ինչի մասին են ես մարդիկ խոսում։ Հիմա եթե ասեմ ձեզ, պարզ չի, թե Սերժ Սարգսյանը ինչով է մեղավոր։ Մեղավորը նրա համար, որ այո, ասում էր, ամեն մարդ չի կարա բիզնես անի, ով կգա կզի, կմուծվի, այնա բիզնես կանի, դրանում է մեղավոր։ Որ ախպերը ամենտեղ 50% փայեր մտած, այդ դրանում է մեղավոր։ Ու չփորձեք հանկարծ մյուս անգամ ինձ եւ իրանց դնել նույն հարթության վրա, ձեզ ու իրանց դրեք նույն հարթության վրա, որովհետև դուք 2018-ին էլ եք նույն բանն ասում, ի՞նչ կապ ունի Սերս, մենք անձերի դեմ չենք պայքարում, մենք ո՞նց կարանք անձերի դեմ պայքարենք, այ գնանք փոխնախարարի պաշտոնները ստանանք, ներսից կամանց կառուցենք։ Հիմա եկել են ասում են բան, դարել են հեղափոխության հիմնական բանը, այդ արբիտրաժը, ով է հավատում, ով չի հավատում, իրանք է հեղափոխական հավատարքնիչն են։ Մենք էլ ասում են հեղափոխություն չի եղել, հլը մեր դեմները դու կողքերդ նայեք, բա որ հեղափոխություն չի եղել, դուք 18%-ով ինչ գործ ունեք ստեր նստած։ Ձեզ համար իհարկե հեղափոխություն չի եղել, որովհետև որտեղ ձեր քաղաքական բովանդակությունը առաջ է ստեղծվում, հիմա նույն տեղը ստեղծվում է, իհարկե չի եղել։ Խոսում եք արտաքին քաղաքականության, անկախ քաղաքականության, Հայաստանի ինքնության ու բանի մասին, ու ձեր հիմնարկի դեմը տնգում եք Հայաստանի, Միացյալ Նահանգների ու Եվրամիության դրոշը, մեզ էլ խորհուրդ եք տալիս, որ պետք է արտաքին քաղաքականությունը հավասարակշռել, բա Ռուսաստանի դրոշը քիչ եք կախել հավասարակշռելու մասին, էլ չեմ ասում Վատիկանի դրոշը։ Փաշինյանն ասաց, ՀԴՄ կտրոն չտպելն ու չպահանջելը թաքցնում են հարկերը, որոնցից ծնվում են նաև զինված ուժերը։ Վարչապետը նկատեց, ճանապարհային տեսախցիկները հանելու պահանջ ունեն քաղաքացիները, ինչը կավելացնի ՉՏՊ-ների ու զոհերի թիվը, ասաց, ներվել է 13 միլիարդ դրամի տուգանք։ Այո, այսօր սկսում եմ իմ երկրորդ քայլարշավը։ Այն համ ֆիզիկական, համ վիրտուալ քայլարշավեր դեպի քաղաքական հեղափոխության հաղթանակ, այս մեկը քայլարշավա, էլի և ֆիզիկական, և վիրտուալ, դեպի տնտեսական հաղթանակ և դեպի տնտեսական հեղափոխություն։ Եվ ով որ քայլ ունի անելու, թող անի իր քայլը, ով որ ուզում անցնի այդ ճանապարհը, թող քայլի ինձ հետ, որովհետև մեր ճանապարհը անշեղելի է, մենք քայլում ենք դեպի ազատ երջանիկ և հզոր Հայաստան, որտեղ մեր գլխավերևում միայն ու միայն Հայաստանի Հանրապետության դրոշն է։ Կառավարության ծրագիրն ընդունվեց 7-րդ գումարման ազգային ժողովի առաջին նստաշրջանն, ավարտվեց, երկրորդը կսկսվի մարտի 5-ից։ Վոլոդիա Հովսեփյան, Իզաբելա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Սոչիում այսօր մեկնարկել են ռուսական ներդրումային համաժողովի աշխատանքները Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հրավերով։ Պարգևաչ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը ևս մասնակցել է համաժողովի աշխատանքներին։ Համաժողովի բացման ծավալուն ելույթով հանդես է եկել Ռուսաստանի Դաշնության վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Համաժողովը հեղինակավոր հարթակ է, որը նպաստում է ազգային տնտեսությունների կայունաճին, տարածաշրջանում ներդրումային ներուժի իրացմանը, փոքր և միջին բիզնեսի զարգացմանը, ռուսական ընկերությունների և օտարերկրյա գործընկերների միջև գործարար կապերի ամրապնդմանը։
ժողովը այս տարի անցկացվում է ազգային ծրագրեր ռազմավարությունից մինչև գործողություն խորագրի ներքո։ Սոչի կատարած այցի շրջանակներում Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանը մի շարք հանդիպումներ է ունեցել Ռուսաստանի Դաշնության քաղաքական և տնտեսական ոլորտների բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Հանդիպումների ընթացքում ԲՀԿ-ի առաջնորդը հանդես է եկել Եվրասիական տնտեսական միության անդամ պետությունների համար ազատ տնտեսական գոտի ստեղծելու վերաբերյալ առաջարկով։ Համաժողովի շրջանակներում ելույթ է ունեցել նաև ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր տարածաշրջանային և Եվրասիական ինտեգրման մշտական հանձնաժողովի նախագահ Միքայել Մելքումյանը, որը մասնավորապես նշել է. Մեր երկրում, Հայաստանի Հանրապետությունում անցյալ տարվա ապրիլ-մայիս ամիսներին տեղի ունեցան քաղաքական կտրուկ փոփոխություններ, քաղաքական հեղափոխություն, իսկ դեկտեմբերի 9-ին արտահերթ խորհրդահանական ընտրություններ, և մեր քաղաքական ուժը Բարգավաճ Հայաստան կուսակցությունը կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանի գլխավորությամբ իբրև երկրորդ քաղաքական ուժ բարեհաջող անցավ խորհրդարան, որտեղ մենք ներկայացված ենք 2007 թվականից։ Հեղափոխությունից հետո գործող քաղաքական ուժերի համար միշտ էլ շատ դժվար է վերարտադրվել, սակայն մեր ուժի և մասնավորապես մեր առաջնորդի ժողովրդական գործունեությունը, սկզբունքայնությունը և հետևողականությունը ապահովեցին մեր պատվավոր տեղը մեր երկրի օրենսդիր մարմնում։ Վերադառնալով մեր ներդրումային ֆորումի քննարկվող թեմային, ցանկանում ենք նշել, որ քաղաքական հեղափոխությունից անմիջապես հետո մեր առաջնորդ Գագիկ Ծառուկյանն առաջինը հայտարարեց տնտեսական հեղափոխության իրականացման անհրաժեշտության մասին, ոչ թե որպես հռչակագիր, այլ իբրև մեր ժողովրդի սոցիալական և տնտեսական կարիքների գրավական, իբրև մեր երկրի անվտանգության խորացման գրավական։ Տնտեսական հեղափոխության գաղափարի հռչակումից անմիջապես հետո Ծառուկյանը մի քանի ծրագրային ելույթներով, այդ թվում նաև խորհրդանում, հստակ ցույց տվեց տնտեսական առաջընթացի ուղիները, աշխարհի 30 երկրներից հրավիրելով հայտնի փորձագետներ, քաղաքական և տնտեսական գործիչներ։ Ավարտելով խոսքս, նշեմ, որ Հայաստանում նոր արդար հասարակության ձևավորման համար առկա է իրական հնարավորություն։ Մենք առավելագույնս պետք է օգտագործենք այս հնարավորությունը մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հետ տնտեսական առաջընթաց իրականացնելու համար։ Ռուսաստանի և Հայաստանի արտգործնախարարները առաջիկա օրերին կհանդիպեն, այսօր հայտարարել է Ռուսաստանի արտաքին քաղաքական գերատեսչության խոսնակը։ Մյունխենում անվտանգությանը նվիրված միջազգային համաժողովում Սերգեյ Լավրովը հանդիպումներ կունենա նաև մի շարք երկրների, այդ թվում Հայաստանի արտգործնախարարների հետ, ասել է Մարիա Զախարովան։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունն էլ պատասխանել է Սիրիա հայկական հումանիտար առաքելություն ուղարկելու վերաբերյալ Միացյալ Նահանգների պետքարտուղարության մեկնաբանությանը։ Սիրիական հակամարտության ամբողջ ընթացքում աշխարհասփյուռ հայ ժողովուրդը մշտապես մտահոգությամբ է հետևել քաղաքացիական բնակչության, այդ թվում Սիրիահայ հոց համայնքի ճակատագրին։ Հայկական հանրային կարծիքը խոր մտահոգություն և կարեկցանք է դրսևորել քաղաքացիական բնակչության տառապանքների և երկրի ավերման նկատմամբ։ Խոսքը մի երկրի մասին է, որը առանցքային ներդրում է ունեցել ցեղասպանությունից մազապուրտ եղած հայ ժողովրդի գոյատևման հարցում, ասված է ԱԳՆ մամուլի խոսնակ Աննա Նախդարյանի մեկնաբանության մեջ։ Հայկական առաքելություն ունի բացառապես մարդասիրական բնույթ և առաջնորդվում է միջազգային մարդասիրական իրավունքով։ Աշտարակատ ընկերության արտադրանքը տարիներ շարունակ վաճառած տնտեսվարողները փաստի առաջ են կանգնել։ Մոտ 800 փոքր ու միջին բիզնեսի ներկայացուցիչներ դատարանից ծանոթություններ են ստացել և տեղեկացել, որ ընկերությունը իրենց դատի է տվել և պահանջում է տարիներ առաջ վաճառած ապրանքի գումարը, այն դեպքում, երբ իրենք ընկերության հետ կանխի գումարով են աշխատել։ Խնդրի մասին կառավարությանը տեղեկացնելու համար տնտեսվարողները բազմիցս ողոքի ակցիաներ են անցկացրել, սակայն սայլատեղից չի շարժվել։ Նրանք այսօր խնդրի մասին տեղեկացրել են նաև ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահեն Ֆիաջյանին։ Ազգային ժողովի ԲՀԿ-ական փոխոսնակը լսել է նրանց մտահոգությունները, վստահեցրել, թե ինքը, թե ԲՀԿ խմբակցությունը իրենց լիազորությունների շրջանակում պատրաստ են խնդիրը բարձրաձայնել և գտնել միասնական լուծում։ Աշտարակ կատ ընկերության սնանք ճանաչվելուց հետո այն տնտեսվարողները, որոնց ընկերության առաքիչները կատնամթերք են մատակարարել, կանգնել են փաստի առաջ։ Ընկերությունը մի քանի 100 տնտեսվարողների դեմ դատական հայց է ներկայացրել և մեղադրում է ապրանքների դիմաց չվճարելու համար։ Խնդիրը բազմիցս բարձրաձայնելուց և որևէ արձագանք չստանալուց հետո աշտարակ կատից տուժած տնտեսվարողները հանդիպում են խնդրել ազգային ժողովի նախագահի տեղակալ Վահե Էմֆիարջյանի հետ։ Ձեզ ենք դիմում, որպեսզի կարողանանք ինչով կարող եք աջակցել ժողովրդի բարձրացած, հասկանում ենք դատական պրոցեսում ա գտնվում, միջամտություն չի լինի, բայց այնտեղ կա բազմաթիվ խախտումներ, սահմանադրական իրավունքն ա խախտվել ժողովրդի, որ կարելի է այս հարցը բարձրաձայնել, անգամ վարչապետի անունով դիմում ունենք գրած, հասել է, իրան զեկուցվել է արդեն, և հետագա քայլերն ենք ուզում իմանանք, նաև ձեզ ենք դիմում, դեռ պատասխան չկա, ասեցին ընթացքի մեջ է, այն ինչը որ ունենք, որ զեկուցվել է և դիմումը վարչապետի մոտ է։ Գիտեք ինչ թվերի հետ է կապված, մարդ կա 20 միլիոն, մարդ կա 4 միլիոն ու կես, մարդ կա 1 միլիոն, մարդ կա 800 000, հասկանում եք, դա ինչ թվեր են, էլի, որ այդքան պարտք ենք մեկ աշտարակ կաթին,
ոնց հնարավոր է այդ, էլի։ Դաժե չենք էլ իմանում, գնում ենք բանկերից տեղեկանում ենք, որ մեր հաշիվների վրա կալանք է դրված։ Ոչ դատարանն է թուղթ ուղարկել, ոչ բռնագանձման գծով են թուղթ ուղարկել, այսինքն 15 թվից մենք պարտքենք, բայց ոչ մեկը մեզ չի տեղեկացրել դրա մասին, ինչ գեղեցիկ բան է դա կատարվում։ Բայց միչեւ հիմա իրանք մեզ առաքում են դա։ Մենք պարտքենք իրանք ու իրանք առաքում են մեզ։ Իմ կամ մեր քաղաքական թիմի Բարգավաճ Հայաստան խմբակցության մասով մեր լիազորությունների շրջանակներում պատրաստ ենք եւ պատրաստական ենք եւ անպայմանորեն ձեր կողմից բարձրացրած այն ցխնդիրները մենք ժողովրդի ձայնը բարձրացնելու ենք խորհրդանում։ Վահե Ֆիաջանատ տնտեսվարողներին վստահեցրեց, որ խնդրին շուտապույտ լուծում գտնելու համար ազգային ժողովում բարձրացնելուց բացի գրության միջոցով կտեղեկացնեն նաեւ վարչապետին։ Մենք խնդիրը կձևակերպենք որպես ազգային ժողովի պատգամավոր խմբակցության ներկայացուցիչ Բարգավաճ Հայաստան եւ ազգային ժողովի փոխոսնակ վարչապետին, որպեսզի մեր խնդիրը շուտապույտ կերպով ուսումնասիրվի, ձեզ պատասխան տվի, քանի որ առաջիկա օրերին խորհրդանում նիստ չկա, այսինքն հանդիպում կառավարության ներկայացուցիչների հետ մենք չենք ունենալու ամսի 5-ին նոր նիստ ալինելու։ Գրության տարբերակը այս պարագայում ավելի արագ կաշխատի։ Մենք ուղարկենք, կապի մեջ կլինենք։ Ստի ու շանտաժի միջոցով աշտարակ կաթը ցանկանում է կլորի գումարներ խլել օրվահացի խնդիրը լուծող տնտեսվարողներից, ասում են ազգային ժողովի Բաքում հավաքված խանութների սեփականատերերը։ Որևէ պարտք չկա եւ դա փաստում է առաքիչների հայտարարությունը եւ դատարանում բերված վկայությունները, որ իրենք կանխիկ գումարը ստացել են խանութպահներից եւ տարե հանձնել են աշտարակ կաթի դրամարկը 800 000 ելին վրա է գրված։ Բոլորս եկել ենք միասնական նույն բողոքով, նույն հարցով, որպեսզի մեր բողոքի ձայնը բարձրացնենք եւ մեր հասնենք արդար դատավճռի։ Տեսեք, 15-16 թվականների համար են մեզ դատի տվել այսօր, 19 թիվն է, ոչ մի հիմնարկություն 15-16 թվից մեզ նվիրատվություն չէր անի այդ գումարները, շրայլորեն, որ չգանձեր, անգամ տեղյակ չպահեր։ Դատին մասնակցել եմ, դատավորն ասեց, որ առաքիչի հետ համաձայնեցված փաստաթուղթ ներկայացրու, որ դուք պարտ պահանջ չունեք։ Ներկայացել եմ, հենց հիմա մոտս է։ Հա, ու այդ իրավաբանական կոնցեռնը չի ընդունում այդ փաստաթուղթը, պատճառաբանելով, որ կանխիկ չեկի, չեք չկա, այդ հիմք չի։ Մի խոսքով, ոնց որ քեզ շանտաժի է ենթարկում։ Որոշ գործերով արդեն կան հոգուտ աշտարակ կատ ընկերության առաջին ալցյանի դատարանի կայացրած որոշումներ, որոնց հետ տնտեսվարողները համաձայն չեն։ Տնտեսվարողները նշեցին, որ վերաքննիչ դատարանը տվյալ գործերով բողոք չի ընդունում, ինչի հետևանքով ստիպված են վճարել գումարները, այլապես դատարանի միջոցով գույքի բռնագանձում կլինի։ Նրանք տեղեկացրին նաև, որ 5-7 օրը ժամը 14-ին դարձյալ բողոքի ակցիան անցկացնելու կառավարության դիմաց։ Արթուր Հակոբյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Այսօր վաղարավոտից Երևանում հանրային տրանսպորտը կատվածահար էր։ Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերության ավտոբուսների վարորդները հրաժարվում էին դուրս գալ երթուղի, պահանջելով, որ իրենց 7 տարվա տնօրեն Էլբակ Թարփուշյանին աշխատանքից չազատեն։ Վարորդները տեղեկացրել են, որ քաղաքապետարանը արդեն տնօրենի նոր թեկնածու ունի, ժամանակավոր պաշտոնակատար, մինչև նոր մրցույթի անցկացումը, որին իրենք դեմ են։ Ավտոբուսի պարկեն ժամանել Երևանի քաղաքապետարանի ներկայացուցիչները հայտնել խնդրի միջանկյալ լուծման մասին, որոշ ժամանակ միաժամանակ կպաշտոնավարեն եւ հրաժարականի դիմում ներկայացրած տնօրենը եւ տնօրենի պաշտոնակատարը։ Վաղարավոտից Երևանում հանրային ամենամեծ ուղևորափոխադրում իրականացնող օպերատորի աշխատանքային գրաֆիկը խախտվել էր։ Երևանի ավտոբուս փակ բաժնետիրական ընկերության ավտոբուսների վարորդները երթուղի դուրս չէին եկել, հավաքվել էին ավտոբուսների պարկում։ Պահանջը մեկն է աշխատանքից չազատել իրենց 7 տարվա տնօրեն Էլբակ Թարփոշյանին։ Վարորդների հետ հանդիպեց հենց Թարփոշյանը, հորդորեց սպասարկել բնակիչներին։ Ես ձեզի ոնց որ միշտ 7 տարի ձեր կողքին եղել եմ, էլի ձեր կողքն եմ։ Մենակ խնդրում եմ, հենց մի հելեք կապով գործ։ Պարտները սկզբում չէին համաձայնում, հետո ընդունեցին պայմանը մի քանի ժամ աշխատել, մինչև կպարզվի, թե ինչ որոշում է կայացվել։ Որոշ ժամանակ անց ավտոբուսների պարկ եկան Երևանի քաղաքապետարանի տրանսպորտի վարչության պետ Հենրիկ Նավասարդյանը եւ քաղաքապետի մամուլի քարտուղար Հակոբ Կարապետյանը։ Պարզվում է, որ Երևանի ավտոբուս ընկերության տնօրեն Էլբակ Թարփոշյանը դեռևս անցած տարվա դեկտեմբերին աշխատանքից դուրս գալու դիմում է գրել, որը դեռևս չի հաստատվել։ Արդեն տնօրենի նոր ժամանակավոր թեկնածու Կարուբեն Սարգսյանը, որին պարկի աշխատակազմը դեմ է, քաղաքապետարանում միջանկյալ լուծում են գտել։ Մի որոշ ժամանակ աշխատել համատեղ, դեռ երեկել այդ որոշումը կար եւ այսօր վերահաստատում եմ ես, որ այդ որոշումը կա, համատեղ աշխատել պարոն Թարփոշյանը եւ պարոն Սարգսյանը, որպեսի ընկերությունը ավելի արդյունավետ եւ ես նաեւ
ընկերությունը նոր 70 ավտոբուսներ կներդրվի ու երթուղու մեջ այլ փոփոխություններ են ակնկալվում։ Իդեպ քաղաքապետարանը որևէ խնդիր կամ խախտում չի արձանագրել Թարփոշյանի աշխատանքի մեջ։ Հայկ Մարությանն էլ գովեստի է արժանացրել վերջինիս արդյունավետ ղեկավարումը։ Քաղաքապետը պաշտոնը ստանձնելուց հետո ընդհանուր առմամբ դրել է չափորոշիչներ աշխատանքի մոտեցումների հետ կապված և առաջարկել է ստորաբաժանումների ղեկավարներին, ենթակայության տակ գտնվող ընկերությունների, ձեռնարկությունների ղեկավարներին մնալ կամ գնալ, շարունակել աշխատանքը կամ հրաժարվել աշխատանքից, պարոն Թարփոշյանը որոշը ընտրել է երկրորդ տարբերակը։ Մեր նկարահանման ժամանակ ավտոբուսների պարկում էլի վարորդներ կային հավաքված, մի մասն էլ ընթացքում դուրս եկավ երթուղուց և միացավ գործընկերներին, միջանկյալ լուծումն էլ միանշանակ ընդունելի չէ։ 38 հատ դիրեկտոր են փոխել, ոչ մի անգամ վարորդ չի կանգնել, ասել խեք դիրեկտորին փոխում, որովհետև այդ դիրեկտորը չի արել այն, որ այդ իր ընտանիքը ապրի, այսօր այդ դիրեկտորը ամեն ձևի, թե պլանաբարձր է, ոչ մեկ ձեն չանե, որովհետև գիտեր ինչի համար է անում այդ ամենը, գարաժը ճիշտ կազմակերպելու, աշխատցնելու, այսօր գաք մեր պայստը բացեք, պայստը տրակում է, այդ տղեկի շնորհքն է, մեր ինժիների, դիրեկտորի շնորհք, որ կարում ենք աշխատենք, այսօրվա օրը։ Մենք քայլ ենք արել, որ մեր խոսքը հասնի կառավարության, այսօր այդ կառավարությունը եկել ասում է, չէ ինգեր, դու գնա, ես իմ մարդն եմ բերում, այսինքն ինչ, տարբերություն եք դնում մարդկանց մեջ, սև ու սպիտակի տարբերություն եք դնում։ Առաջի օրվանից ստեղ Զիբիլանոց եղած ժամանակվանից մինչև առ այսօր մենք աշխատել ենք, չարչարվել ենք, սարքել ենք հիմնարկ ու այսօր աշխատում ենք, մեր ընտանիքի հարցերն ենք լուծում ու մենք չենք ուզում ուրիշ որևէ մեկի հետ աշխատելու։ Ավելի լավ նոր բան չի լինում։ Էլբակ Թարփոշյանն այս անգամ գործընկերների միջոցով կրկին հորդորեց վարորդներին գործի անցնել։ Վարորդների մի մասը կրկին դուրս եկավ երթուղի։ Երևան ավտոբուս ընկերությունը մայրաքաղաքի ավտոբուսային ցանցը սպասարկող ամենախոշոր կազմակերպությունն է։ Այն սպասարկում է ավելի քան 180 ավտոբուս։ Ասմի Կոհանյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Կառավարության շենքի դիմաց հերթական անգամ բողոքի ակցիան անցկացրել զինթոշակառուները։ Գործադիրը 5.7 միլիարդ դրամ կհատկացնի նրանց բնակարանային խնդրի լուծման համար։ Սեփական տանիք կունենան 2018 թվականի դեկտեմբերի 1-ի դրությամբ զինվորական ծառայության ընթացքում որպես բնակարանային պայմանների բարելավման կարիք ունեցող հաշվառված և առողջության տարիքի կամ երկարամյա ծառայության զինվորական կենսաթոշակի անցնելու կապակցությամբ ծառայությունից արձակված նախկին զին ծառայողների ընտանիքները։ Պահեստազորի սպաները ողջունում են կառավարության որոշումը, սակայն նրանց մի մասը դժգոհ է, որ Երևանում և մարզերում ապրողներին տրամադրվող գումարը անհամաչափ է։ Հարցը նրանում նա, որ ինչի պետքա երևանաբնակին հատկացվի 50%-ով փոխհատուցում այն դեպքում, որ իր ծառայության 20 և ավելի տարիների ընթացքում առանց այդ էլ երևանաբնակը զրկված է եղել իր ընտանիքի հետ ապրելուց։ Այսինքն զրկվածը ևս մեկ անգամ պետքա զրկվի։ Դա է իրականությունը, դա է օրենքի ուժը։ Բացեք օրենքները, մենք իրավաբանական կրթություն չունենք, բայց մենք գիտակցում ենք ու շատ լավ գիտենք։ Նոր օրենքը, նոր որոշումը կառավարության, եթե վարդարացնում է մեր կարգավիճակը, մենք առաջնորդում ենք հին օրենքով։ Ասեք, կետեր կա, տալիս է, եթե չես ցանկանում, դու մնում ես հերթում։ Մենք նույն հարցերի քննարկենք, խնդիր չկա, մենք մնում ենք հերթում, բայց երբ ժամկետ նշեք։ Խնդիրները լուծելու համար սպաները չեն պահանջում, որ իրենց տվեն գեսիմ ինչ պալատներ, այդպիսի բան չեն պահանջում։ Ուզում են թող 1000 դրամով կառուցեն այդ բնակարանները, սպաները համաձայն են։ Ուզում են թող այդ գումարով կառուցեն բնակարանները, սպաները համաձայն են։ Սպաները հասկանում են, պետության վիճակն են հասկանում, բայց այս խնդիրը պետք է հիմնովի լուծվի։ Զինվորական թոշակառուների բնակարանային խնդրին այսօր շանդրադարձել է նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանը խորհրդանում կառավարության ծրագրի քննարկմանը։ Նա հիշեցրել է, որ այս խնդիրը 10 տարի շարունակ մեռյալ կետից չի շարժվել։ 5 միլիարդ դրամ ազգային անվտանգության խորհրդի նիստում, 5 միլիարդ 800 ազգային անվտանգության խորհրդի նիստում որոշում են կայացրել, տվել։ Ուրեմն ժողովուրդ ջան, այդ ծրագրի շահառուն 1200 զինվորական թոշակառու, 1200, որոնցից 800-ը ապրում են մարզերում։ Մարզերի շատ մեծ մասում 5 միլիոն դրամով հնարավոր է 2-3 սենյականոց բնակարան գնել։ Էլ չեմ խոսում 1 միլիոն, հիմա եկել են ասում են՝ վատ է կարել։ Այո, Երևանում ապրող մեր սիրելի սպա կենսաթոշակառուների համար դա բավարար չի։
Եվ մենք իրանք չենք ասում, ձեզ այդ 5 միլիոնն ենք տալիս, եւ թե ասում ենք կարող այս պահին մարդ կա, իրան հարմար է, թող ինքը օգտվի ում հարմար է։ Հետո կտեսնենք ով մնաց, ում հարցը չմնաց լուծված։ Հաջորդ փուլում էլ իրանք հարցը բան կանենք, կլուծենք։ Այսինքն վատ բան ենք անում, ես չեմ հասկանում։ Այսինքն մենք պատկերացնում ենք, որ նույնիսկ նոեմբերանում ապրող զինվորականին, ով այսօր կարող է 5 միլիոն դրամով իրան 3 սենյականոց, 6 միլիոն դրամով, նույնիսկ տեղ-տեղ 4 սենյականոց բնական, ասենք քեզ չենք տալիս։ Այդ քեզ պետք է միջև Երևանի կենտրոնում քեզ համար տուն չկարող, այն մարդ չի ուզում Երևանի կենտրոնում ապրել, կամ չի ուզում սպասի միջև մենք իրան Երևանի կենտրոնում բնակարանք ապահովենք։ ԵՊՀ 100-ամյակն առանց Արամ Սիմոնյանի մայր բուհում ուսումնական առավոտը որոշ ուսանողների համար այդպես էլ չի սկսվել։ Համասանի ռեկտոր Արամ Սիմոնյանի հրաժարականը պահանջող ուսանողները որոշել են իրազեկման ակցիա իրականացնել և իրենց բողոքին մաս դարձնել համասանի իրենց ընկերներին։ Ակցիայի մասնակիցները դժգոհում են ճաշարանի բարձր գներից, մասնագիտական գրականության պակասից, կրթության որակից։ Ռեկտորից բողոքող ուսանողներն ասում են, նրա հետ չեն հանդիպել, հարցը չեն քննարկել, պարզապես նամակ են պատրաստել հոգաբարձությունների խորհրդի նորընտրի նախագահին փոխանցելու համար։ Շրջելու ենք բոլոր ֆակուլտետներով, ներկայացնելու ենք մեր պահանջը, ներկայացնելու ենք ուսանողներին կոչ ենք անելու միանալու։ Տարիներ շարունակ ԵՊՀ ռեկտորի պաշտոնավարման ընթացքում տեղի ունեցել բազմաթիվ հակաուսանողական գործեր, ինչպես նաև գիտենք, որ ՊՎՑ-ի բացահայտումներից պարզ է դարձել, որ տեղի ունեցել նաև շատ չարաշահումներ։ ԵՊՀ-ն ներառական կրթություն է տալիս, օրինակ մենք տեսնում ենք, որ ԵՊՀ-ում չկան թեկահարթակներ, բայց Արամ Սիմոնյանը խոսքեր տվել դեռ տարիներ առաջ 2010 թվականին, որ շուտով կլինեն, այդ շուտովը արդեն 8 տարի է չի լինում։ ԵՊՀ-ի ռեկտորը խոսքեր տվել, որ բուֆետներում գները կնվազեն, բայց չեն նվազում։ Այլ թեմաներ. Մամվել Գրիգորյանի եւ Նազիկ Ամիրյանի վերաբերյալ քրեական գործի նախաքնությունը ավարտվել է այն մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկելու համար։ Մամվել Գրիգորյանի մեղադրանքը լրացվել է, իսկ նրա որդու Արման Գրիգորյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Հատուկ հնչական ծառայությունն այսօր հրապարակել է Գրիգորյանին առաջադրված մեղադրանքների մանրամասները։ Նա մեղադրվում է ապուրինի կերպով զենք զինամթերք պահելու, ավելի քան 101 միլիոն դրամի գույք հյուրացնելու, ավելի քան 1 միլիարդ 228 միլիոն դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից 1 միլիարդ 225 միլիոն դրամ ամից ավելի վատնելու եւ շորթմամբ 37 միլիոն 101100 դրամ արժողությամբ գույքի հապշտակությունը կազմակերպելու մեջ։ Երկրապահ կամավորականների միության նախկին նախագահ Մամվել Գրիգորյանի եւ նրա կնոջ Նազիկ Ամիրյանի վերաբերյալ քրեական գործի ամիսներ տևած նախաքննությունն ավարտվել է այն մեղադրական եզրակացությամբ դատարան ուղարկելու համար։ Նախկինում բացահայտված հանցագործություններից բացի հայտնաբերվել են նաեւ Մամվել Գրիգորյանի կողմից առանձնապես խոշոր չափերով հարկերի վճարումից խուսափելու, առանձնապես խոշոր չափերով հարկերի չվճարումը կազմակերպելու, պետական միջոցները վատնելու եւ առանձնապես խոշոր չափերով գույքի շորթումը կազմակերպելու դեպքեր։ Մամվել Գրիգորյանի մեղադրանքը ացվել է։ Հատուկ քնչական ծառայությունը հայտնում է, որ ապօրինի կերպով հրազեն ռազմամթերք, ակոսափող հրազենի փամփուշտներ, պայթուցիկ նյութեր ձեռք բերելուց, փոխադրելուց եւ պահելուց բացի, ԵԿՄ նախկին նախագահը կնոջ եւ որդու օժանդակությամբ կատարել է կազմակերպությանը վստահված առանձնապես խոշոր չափերի՝ 101 միլիոն 232917 դրամ արժողությամբ գույքի յուրացում։ Միայն Արա եւ Այցեմնիկ ընկերության Արմավիրի մարզի Էջմիածին քաղաքի Մաշտոցի փողոց 19 հասցեում տեղակայված գրասենյակում հայտնաբերված ապրանքների թվում են, օրինակ, 4317 հատ մսի պահածո, զինվորի բաժին վաճարքի ենթակաչե մակնշմամբ։ Գրիգորյանի տարբեր տարածքներից հայտնաբերվել են նաև ներքնաշորեր, թեյ, սուրճ, բժշկական եւ հիգիենայի պարագաներ, ծխախոտ, վառելիք, ավտոմեքենաներ եւ այլն։ Բայց սա դեռ ամենը չէ։ Մավել Գրիգորյանը տարիներ շարունակ իր ազդեցության շնորհիվ հովանավորելով իրեն փոխկապակցված մի շարք ընկերությունների կազմակերպել է դրանց տնօրենների կողմից պետական բյուջե առանձնապես խոշոր չափերով հարկերի չվճարումը, խուսափելով 1 միլիարդ 228 միլիոն 176342 դրամի հարկերի վճարումից։ Բացի այդ, ԵԿՄ-ում հարկման հիմք հանդիսացող փաստաթղթեր չներկայացնելու եւ փաստաթղթերում ակնհայտ կեղծ տվյալներ մտցնելու եղանակով Գրիգորյանը խուսափել է 2013-18 թվականներին ԵԿՄ-տահարկի գծով պետական բյուջե վճարման ենթակա առանձնապես խոշոր չափերով 53 միլիոն 176123 տույժ տուգանքով 102 միլիոն 408095 դրամ հարկ վճարելուց։ Մամվել Գրիգորյանը նաեւ 2000-2008 թվականներին զբաղեցնելով Հայաստանի պաշտպանության նախարար
կառավարի տեղակալի պաշտոնը կազմակերպել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ Էջմիածին քաղաքի բնակիչ Պ. Թորոսյանին պատկանող 37.101.100 դրամ արժողությամբ բենզալիցքավորման կետի շորթումը։ Մավել Գրիգորյանի և Նազիկ Ամիրյանի վերաբերյալ քրեական գործից անջատված մասով նախաքննությունն ավարտվել է այն մեղադրական եզրակացությամբ դատարանու արգելու համար։ Մավել Գրիգորյանի որդու Արման Գրիգորյանի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Ահարոն Հայրապետյան, Էպիկենտրոն։ Սահմանադրական դատարանը վարույթ է ընդունել Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական խմբի ներկայացրած դիմումը։ Երկրորդ նախագահի փաստաբանական խմբի հաղորդագրության մեջ նշված է, որ սահմանադրական դատարանը աշխատակարգային որոշմամբ անդրադարձել է Ռոբերտ Քոչարյանի փաստաբանական խմբի ներկայացրած հունվարի 18-ի դիմումին և որոշել է վարույթ ընդունել։ Ներկայացված դիմումը վերաբերում է քրեական դատավարության օրենսգրքի 419-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված օրենսդրական կարգավորումներին։ Դիմումում բարձրացվել էր նաև վճռաբեկ վարույթում կալանքի քննության վերաբերյալ ողջամիտ ժամկետների բացակայությունը և այլ հարցերի վերաբերյալ առհասարակ իրավունքի բացի հիմնախնդիրը։ Գործի դատաքննությունը կսկսվի ապրիլի 9-ին։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների իրականացրած լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում էլ կանխվել է արմավիր քրեակատարողական հիմնարկ մեծ քանակությամբ արգելված իրեր ներկրելու փորձ։ Մասնավորապես փետրվարի 12-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացու կողմից քրեակատարողական հիմնարկի դատապարտյալ ՎՄ-ի անվամբ Սառնարանի հետնամասում հատուկ պատրաստված թաքստոցի զնության արդյունքում հայտնաբերվել է 39 հատ բջջային հեռախոս, հեռախոսի տասնյակ լիցքավորիչներ, մարտկոցներ, ականջակալներ։ Դեպքի արդիվ նախապատրաստվում են նյութեր, պարզվում է առնչություն ունեցող անձանց շրջանակը։ Հարագածոտնի մարզի դատախազությունում էլ քրեական գործ է հարուցվել Ուշի համայնքի պաշտոնատար անձանց կողմից առանձնապես խոշոր չափերով հափշտակություն կատարելու դեպքի արդիվ։ Ոստիկանությունը պարզել է, որ համայնքի պաշտոնյաները 2017-19 թվականների ընթացքում յուրացման եղանակով հափշտակել են առանձնապես խոշոր չափի մոտ 3.208.680 դրամ գումար։ Հիշյալ անձինք 2017 թվականի սեպտեմբերի 11-ից մինչ օրս յուրացրել են համայնքապետարանի հավաքարար հավատարմագրված անձի անվամբ որպես աշխատավարձ դուրս գրված 1.430.000 դրամ գումարը։ 2017-18 թվականների ընթացքում էլ յուրացվել է 17 անձի որպես օգնություն տրամադրելու համար համայնքի բյուջեից դուրս գրված 820.000 դրամ գումարը։ Պարզվել է նաև, որ համայնքի բարեկարգման համար շինանյութ ձեռք բերելու պատրվակով 2017 թվականի նոյեմբերի 14-ից 18-ը բյուջեից դուրս է գրվել մոտ 958.000 դրամ գումար և յուրացման եղանակով հափշտակվել, հարուցվել է քրեական գործ։ Շարունակում ենք թողարկումը։ Կինոռեժիսոր Հովհաննես Գալստյանը 12 օր է հացադուլի մեջ է։ Նա լրատվամիջոցների ներկայացրել է արտասահմանցի գործընկերների կոչնամակը։ Նրանք հորդորել են դադարեցնել հացադուլը և կոչ արել հայաստանյան իշխանություններին սատարել ռեժիսորի հանդեպ արտավորությունը։ Հովհաննես Գալստյանն ասել է, որ չի պատրաստվում հացադուլից դուրս գալ, ավելին հորդորել է հասարակության ու պաշտոնյաներին աջակցել իրեն ֆիլմի նկարահանումների համար։ Գալստյանը խոստացել է, որ դատարանում գործը հաղթելուց հետո աջակիցների գումարը կվերադարձնի։ Հովհաննես Գալստյանն արդեն 12 օր ոչ մի կտոր հաց չի կերել ու չի էլ պատրաստվում այնքան ժամանակ, քանի դեռ նկարահանման հրապարակ դուրս չի եկել։ Տատիկի վարսերը ֆիլմի ֆինանսավորումը կասեցնելն ու արտադրական պրոցեսին խոչընդոտելը միջազգային գործընկերների մոտ գցում է Հայաստանի հեղինակությունը։ Դերասան Վիգեն Ստեփանյանն ասում է, Գալստյանի հացադուլի հետևանքը շատ ցավոտ կարող է լինել։ Ես անձամբ իրեն խնդրել եմ, որ ի վերջո խնդրից տեղյակ եմ։ Արի դու մտածի, երեխա չես էլի։ Արի մտածի, ընտանիք ունես, երեխա ունես, վերջերաշով գործ պիտի անես, ռեժիսոր ես, բայց մարդը այնքան ուժ ունի, որ ասում չի ես գնալու եմ ինչ վերջ։ Սա պայքար է ոչ թե անձի համար, այլ արատավոր երևույթի կոմպոզիտոր Վահան Արծրունի խայտառակությունը համարում արվեստի հանդեպ նման վարքագիծը։ Երաժիշտն ասում է, նման վիճակ չես հանդիպի ոչ մի երկրում, սովորաբար պետական կառույցներն աջակցում են արվեստագետներին, իսկ մեզ մոտ հակառակն է։ Եղբայր, եկել եք, նշանակվել եք, ձեր պարտականությունները կատարեք, որովհետև նույնիսկ պարզ տրամաբանական մարդասիրական բանից դուք արդեն դուրս եք պատկերացումներից և չափանիշներից, արդիկն, այսինքն դուք ձեր նկարագիրը ոչ մարդկային է արդեն դառնում։ 12 օրյա սովն ինձ չի ընկճել, ժպտում է ռեժիսորը։ Մասնագիտական աչքից չի վրիպում, օպերատորների կադրերը ճիշտ ռակուրսից չեն։ Դիտողների մոտ գուցե տպավորություն ստեղծվի, թե Գալստյանը թուլացել է։ Ռեժիսորն ասում է, հացադուլը չի դադարեցնում ու շարունակում է պայքարը։ Հայտարարում է, մարտին նկարահանման հրապարակ է մտնելու։ Բացվելու է տատիկիս վարսերը ֆիլմի հաշվեհամարները, և ես ձեզ կոչ եմ անում սատարել այս ֆիլմին ամենաչնչին գումարներով, որովհետև դուք արդեն դա արել եք, որովհետև Հայաստանի պետական բյուջեով
կինոյի համար նախատեսված են գումարներ եւ դուք արդեն ձեր հարկերից վճարել եք կինոյի համար։ Հովհանես Գալստյանը դիմեց հանրությանը գործարարներին ու պաշտոնյաներին, որպեսզի աջակցեն իրեն ֆիլմի նկարահանման համար։ Հետո խոստացավ դատը հաղթելուց հետո մեծ աջակցությունները հետ վերադարձնել։ Կինոռեժիսորը տեղեկացրեց նաեւ, որ իր արտասահմանցի գործընկերները դիմել են իրեն դադարեցնել հացադուլն ու սթափության կոչարել հայաստանյան իշխանություններին։ Այդա Կարապետյան, Կարեն Սարգսյան, Էպիկենտրոն։ Իրանում պայթյունի հետևանքով զոհվածների թիվը հասել է 41-ի, զոհվածների թվում են ինչպես զինծառայողներ, այնպես էլ խաղաղ բնակիչներ։ Պայթյունը տեղի է ունեցել Իրանի հարավարևելյան Սիստան-Բելուջիստան նահանգում փետրվարի 13-ի երեկոյան։ Մահապարտահաբեկիչը ականապատ մեքենայով հարվածել էր պահապանների կորպուսի անդամներին տեղափոխող ավտոբուսին։ Աբեկչության պատասխանատվությունը ստանձնել է Ջայիշ ալ-Ադել անջատողական խմբավորումը։ Իրանի արտգործնախարարության խոսնակ Բահրամ Ղասեմին հայտարարել է, որ Իրանը վրեժ կլուծի աբեկչության համար։ Եվրամիությունը դատապարտել է աբեկչության հայտարարելով, որ հանցագործությունը արդարացում չունի։ Վարշավետ Նիկոլ Փաշինյանը ցավակցական հրագիր հեղել Իրանի նախագահ Հասան Ռուհանինին, որտեղ մասնավորապես ասված է. «Խորապես ցնցված եմ Իրանի Սիստան-Բելուջիստան նահանգում ավտոբուսի վրա աբեկչական հարձակման լուրից, որը մի քանի տասնյակ զոհերի պատճառ դարձավ. Իմ խորին ցավակցություն եմ հայտնում ձեզ և բարեկամ Իրանի ամբողջ ժողովրդին այս ողբերգական իրադարձության կապակցությամբ»։ Կրթության և գիտության նախարարությունը հերքում է մամուլում և սոցիալական ցանցերում շրջանառվող լուրերն այն մասին, թե պետական բյուջեյում ֆինանսական միջոցների բացակայության պատճառով չեն վճարվում ուսուցիչների աշխատավարձները։ Նախարարությունը տեղեկացնում է, որ 2019 թվականի պետական բյուջեով նախատեսված կրթության ոլորտի ֆինանսավորումն իրականացվել է ամբողջ ծավալով։ Ներկայում հանրապետությունում գործող ավելի քան 1400 պետական հանրակրթական դպրոցներից և նախնական ու միջին մասնագիտական ուսումնական հաստատություններից ընդամենը մի քանիսում են առկա աշխատավարձի ուշացման դեպքեր։ Դա ըստ նախարարության պայմանավորված է պետական ոչ առևտրային կազմակերպությունների գանձապետական համակարգի անցման գործընթացում ի հայտ եկած տեխնիկական որոշ խնդիրներով, որոնք օպերատիվ կերպով լուծվում են։ Այսքանով ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթելով խաղաղ գիշեր, ցտեսություն։